Ցակարքային բանավեճ ունենանք, էլի։ Մենք ուզում ենք շատ մեքենա ունենալ, որի համար կանգնելու տեղ չունենք եւ կանգնելու տեղ է պետք, թե մենք ուզում ենք այնպիսի տրանսպորտային համակարգ եւ միջավայր, որտեղ քիչ մեքենա լինի, բայց միջև վերջ ասեմ, էլի, բայց հնարավոր լինի տեղափոխվել A կետից B կետ ցանկացած տեղ։ Որն է ավելի Թորոսյան, դուք հրաշք եք, բայց դուք մոռանում եք, որ մենք թիթիզ ազգ ենք։ Վայ լավ էլի։ Եկեք հիմա ասենց ասեմ, որն է մեր նախընտրելի մոդելը։ Եթե մեր մոդելը ունենալ մեքենա եւ ավտոկայանատեղի։ Եթե ամերիկյան մոդելն է, որ տանը կա մինիմում 2 մեքենա, եթե մի հոգի հաճախ նույն մարդը ունի 2 մեքենա, եւ իրան կանգնելու տեղ է պետք, հա, այդ մոդելը պետք է մտածենք։ Բայց կա նաեւ եվրոպական մոդելը, որտեղ ոչ տուն կա, որ մեքենա չկա, կա, ասենք լավագույն դեպքում, եթե հարթ տեղա հեշտ է, ասենք հեծանիվ կա, եթե հեծանիվ չկա, մետրո կա, եթե մետրո չկա, ավտոբուս կա, տրամվայ կա, կամ բան car sharing, երբ որ application-ով դու ցանկացած պահի ավտոն վերցնում ես, քշում ես քո ուզած տեղը կանգնած ես ու գնում ես, այդ ավտոն դու չգիտես ինչ է ալնելու, եւ ամեն մարդ ավտո չի պահում դրա համար։ Հիմա ես ասում եմ, այդ կոնցեպտուալ բանավեճը մենք պիտի ունենանք, որտեղ իմ խորին համոզմամբ ամերիկյան մոդելը լավը չի մեր համար։ Մենք այդքան տեղ չունենք, մենք այդքան փող էլ չունենք։